Ազգային ժողովում մինչ օրակարգային հարցերին անցնելը լիազորությունները վաղաժամկետ դադարեցրած իմ քայլի պատգամավորի մանդատը տրվել է Արթուր Հովանիսյանին։ Շնորհավորենք պարոն Հովանիսյանին։ Այժմ ազգային ժողովի կազմը համալրած պատգամավորը համաձայն ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 33-րդ հոդվածի 4-րդ մասի պետք է երթվի։ Խնդրեմ պարոն Հովանիսյան մոտեցեք ամբյոնին։ Հանուն համազգային նպատակների իրականացման եւ հայրենիքի զորացման ու բարգավաճման երթվում եմ բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ու շահերի պահպանմանը, անել ամեն ինչ քաղաքացիական համերաշխության, ազգային ու համամարտկային արժեքների պահպանման համար։ Ազգային ժողովի նիստը մեկնարկել է սահմանադրական դատարանի դատավորի ընտրության հարցով։ Նշենք, որ Հայաստանի սահմանադրության 166-րդ հոդվացի առաջին մասի եւ 213-րդ հոդվացի համաձայն Հանրապետության նախագահը սահմանադրական դատարանի դատավորի թափուշտեղի համար առաջադրել է Վահե Գրիգորյանի թեկնածությունը։ Վահե Միշայի Գրիգորյանը ծնվել 1975 թվականի ապրիլի 20-ին Երևան քաղաքում, 1997 թվականին ավարտել է Երևանի պետական համալսարանի իրավագիտություն մասնագիտությամբ լրիվ դասընթացը և ստացել իրավաբանի որակավորում։ Համալսարանն ավարտելուց հետո ծառայել է զինված ուժերում, զորացրվելուց հետո աշխատանքի անցել բանկային համակարգում, 2001 թվականից զբաղվում է փաստաբանական գործունեությամբ, 2010 թվականին ավարտել է Նոթինգեմի համալսարանի մարդու իրավունքների մագիստրոսական կուրսը և ստացել մարդու իրավունքների մագիստրոսի գիտական կոչում։ Վահե Գրիգորյանը հանդիսանում է միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի, համապատասխանում է սահմանությամբ նախատեսված սահմանադրական դատարանի դատավորին ներկայացող պահանջներին, իսկ իր կենսագրական և մասնագիտական գործունեության մանրամասների վերաբերյալ թեկնածում կներկայացնի իր խոսքում։ Նախագահի կողմից առաջադրվող 3 թեկնածումները, ինչպես ես եմ պատկերացնում սահմանադրական դատարանի կազմը, մեկը պետք է առաջադրվի Հայաստանի Հանրապետությունից, մեկը Արցախում բնակվող մեր հայրենակիցների իրավաբանական համայնքից և մյուսը Սփյուռքից։ Սահմանադրական դատարանը կարող է և պետք է դառնա այն միավորող ացյանը, լինելով կրկնում եմ, բոլոր դատարանների միջից ամենաքաղաքականը և բոլոր քաղաքական մարմինների միջից իրավունքի տրամաբանությամբ և սահմանադրության գերակայությունն ապահովելու նպատակով առաջնորդվող ացյանը, որը իր մեջ կարող է ներառել բոլոր այս հատվածները։ Ես հասկանում եմ, որ տեխնիկական խնդիրների արժեք կարող են կանգնել, բայց եւ միաժամանակ պատկերացնում եմ, որ չկա որևէ անհնար բան այս ուղղությամբ։ Ես կարծում եմ, որ սա միաժամանակ ուղերձ է թե մեր հայրենակիցներին Արցախում և թե Սփյուռքի մեր հայրենակիցներին, որոնք կարող են իրենց մասնագիտական ներուժը ներդնել, միաժամանակ իրենց ներկայացվածությունը ապահովել սահմանադրական դատարան։ Նրանց ներկայացվածությունը 1/3 կարգավիճակով միաժամանակ բավականին համաչափ է այս դատարանի կազմության համար։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանը հայտարարել է, որ իրենց խմբակցության քվեարկությունը լինելու է ազատ։ Պատգամավորը նաև հիշեցրել է թեկնածու Վահե Գրիգորյանի պնդումը, թե սահմանադրական դատարանի անդամի ընտրությունը քաղաքական է։ Քվեարկության արդյունքը ամեն մեկի, ամեն պատգամավորի պայմանավորված է ոչ միայն նախնական ճանաչողությամբ, այլև այստեղ հնչող հարցերի, դրանց տրվող պատասխանների և ելույթների հետևանք։ Ես տեսական հարցադրումներ չտվեցի, որովհետև ինձ կարող էին մեղադրել, ասել հիմա էլ այստեղ է դասախոսություն կարդում, դրա համար ես իմ ասելիքը կասեմ ելույթում։ Հարգելի պարոն Գրիգորյան, դուք փաստորեն մի քանի անգամ արդեն հասցրել եք հանդես գալ այն պնդումով, որ սահմանադրական դատարանի անդամի ընտրությունը քաղաքական է։ Դուք ինձ թվում է շատ լավ հասկանում եք, թե ինչ վտանգավոր էլեմենտ է պարունակում ձեր պնդումը։ Այսինքն, այդ որ այդ արդարադատությունը ուզում եք փոխել, անցումային դարձնել, ձեր ամբողջ նպատակը այն է, որ անկախ դատական համակարգ ապահովեք։ Հիմա այս ցանկության, այս նպատակի ֆոնին դուք ոնց եք պատկերացնում, որ սահմանադրական դատարանը քաղաքական փաստորեն կոմպոնենտով ձևավորվի։ Ես համարում եմ, որ քաղաքացիական իրավունքների պաշտպանության ոլորտում Վահե Գրիգորյանը լուրջ և արժեքահեն հետագից ունեցող անձ է։ Սահմանադրական դատարանի դատավորի ընտրության հարցի քննարկմանը հայտարարեց իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը։ Նա նշեց, որ դատավոր ընտրելու օրինական և իրավական ճանապարհը ազգային ժողովի ընտրությամբ է։ Ժամանակն է, որ մենք դուրս գանք այն կարծրատիպից, որ քաղաքական որոշումը ենթադրում է կուսակցական որոշում։ Քաղաքական որոշումը արժեքահեն որոշում է,
դիրքորոշում է եւ մտածում է, որը նշանակում է եւ ցույց է տալիս, արտացոլում է, թե ինչ արժեքներով ենք մենք առաջնորդվում առաջին հերթին որպես օրինակ падգամավորներ։ Ինչպեսի Հայաստան ենք ուզում ունենալ Հայաստանի Հանրապետությունում, ինչպեսի դատական համակարգ ենք ուզում ունենալ, ինչպեսի դատավորներ ենք ուզում ունենալ, ինչ հետագիծ ունեն այդ դատավորները եւ արդյոք կարող են մեր արժեքների շրջանակներում հանդիսանալ այս կամ այն դատանի, տվյալ դեպքում սահմանական դատանի դատավոր։ Չեմ կարող չանդրադառնալ մի փոքր ակնարկի, որ արվեց Վահե Գրիգորյանի բանտային չակերտավոր բանտային անցյալի մասին եւ շտկում մտցնել, ոչ թե բանտային անցյալ, այլ քաղ բանտարկյալների իրավունքները պաշտպանող անցյալ, ոտնահարված իրավունքները պաշտպանող անցյալ։ Սա կարծում եմ չափազանց կարևոր տարանջատում է։ Քվեարկության արդյունքում Վահե Գրիգորյանն ընտրվեց սահմանադրական դատարանի դատավոր, նրան կողմ էր քվեարկել 99 պատգամավոր, դեմ 22 պատգամավոր։ Խորհրդարանում լրագրողների հետ զրույցում ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը պատասխանել է հարցին, թե ինչու է առաջին անգամ քնչական կոմիտեի ուղարկած ծանուցագիրը պատրել։ Հարցին՝ ստացել է նոր ծանուցագիր եւ դրա հետ ինչպես է վարվել, պատասխանել է, որ ստացել է եւ իր փաստաբանի միջոցով է պատասխանել։ Ծանուցագիրը, որ ուղարկում են, պետք է դնեմ ռամկայի մեջ կախեն պատին, ծանուցագիրը ստացել ենք, ուրիշ ինչ հարցեր կան։ Ես նույնպես եմ ասում, ինչ պետք է կպցնեի պատին, դնեի բան ռամկա։ Առանց ծանուցագրի որ գնայի չէին ընդունի։ Համապատասխան, ես պատասխանել եմ իմ փաստաբանի միջոցով, քանի որ ասացնեմ բոլորը օրենքի առաջ հավասար են եւ բոլորը պետք է լիարժեք հարգեն օրենքը, եւ ես միայն մի բան եմ ուզում ասել, որ բոլոր լրագրողներն էլ հարցունն էլ իմանա, որ մեր Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 96 հոդվածի պատգամավորը իր կարծիքը ասելու համար նա ոչ հետապնդման, ոչ էլ պատասխանատվություն է ենթարկում։ Դուք կարծում եք, որ ձեզ հետապնդում են։ Պարոն Գևորգ Պետրոսյանը ասում է, որ գրող եմ 96 հոդվածը, իսկ ես որպես պատգամավոր ինձ ծանոցագիրը ներկայացրել են եւ հարգելով օրենքը, ես արդեն քնչականին որ զանգեք, համապատասխան իմ փաստաբանը, ինչ որ ես ձեզ եմ արձազրույցում ասել, որ դա իմ կարծիքն է, կարծիքի համար թուղթ ուղարկված այնտեղ։ Դուք չեք գնալու քնչական կոմիտե, ճիշտ եմ ձեզ։ Ես ասեմ, դրա կարիքը չկա գնալու, ինչ որ պետք է, ես իմ փաստաբանի միջոցով թուղթը ստորագրած ուղարկած եմ։ Այն է գրած, ինչ որ իմ հարցազրույցում, որ ասել եմ, դա իմ կարծիքն է։ Պարոն Ծառուկյան, ձեր խմբակցության պատգամավորն ասում է, որ ձեր նկատմամբ գրող է կազմակերպում։ Ո՞վ է այդ գրող կազմակերպողը։ Դուք տեղի՞։ Ոչ, դե դուք էլ ինձ լավ կիմանաք, որ ասենք դե տարբեր։ Ես դեռ չգիտեմ, որ իմանամ կասեմ։ Բա ինչու է այդպեսի հայտարարում։ Դե ով արելա նրան հարցեք, ինձ քեզ հարցնում։ Կայացել է Հայաստան համահայկական հիմնադրամի տարեկան ժողովը։ Տարվա սկզբում ստեղծվել էր մտահոգիչ վիճակ, որը համատեղ ջանքերով կարողացանք պատվով հաղթահարել եւ վերականգնել հիմնադրամի բարի անունն ու համբավը։ Հայաստան համահայկական հիմնադրամի տարեկան ժողովում հայտարարել է նախագահ Արմեն Սարգսյանը։ 2018 թվականի ընթացքում Հայաստան հիմնադրամն իրականացրել է տարբեր ոլորտներ ընդգրկող 100 ծրագիր։ Նախագահը կարծում է, որ հիմնադրամն անհրաժեշտություն ունի դառնալ ավելի մոբիլ, դինամիկ, ավելի ճկուն ու հզոր կարույց։ Արժևորենք անցյալում կատարած աշխատանքը եւ ներկայի միջոցով մտածենք ապագայի մասին, շարժվենք դեպի ապագա։ Հիմնադրամի գործունեությանը վերաբերող ցանկացած փոփոխություն իրավականից մինչեւ բարոյա հոգեբանական պետք է մեկ հստակ ուղերձ ունենա, եւ այդ ուղերձը հետեւյալն է. Հայաստան համահայկական հիմնադրամը պետք է լինի կասկածներից, ենթադրություններից, շահարկումներից վեր կառույց, Հայաստան Արցախ Սփյուռք եւ հայություն նպատակակետերով։ Անցյալ տարվա մայիսին, եթե հիշում եք, հոգաբարձուների խորհրդի նիստում նշել էին, որ հիմնադրամի ստեղծումից ավելի քան 20 տարի անց ժամանակն է վերանայել անցած ճանապարհը, գնահատել հաջողությունները եւ թերությունները։ Այսինքն անհրաժեշտ է նոր տեսլական եւ նոր գործնեայության ծրագիր։ Ես ասել եմ եւ այժմ էլ կրկնում եմ, 20-րդ դարում ստեղծված հիմնադրամը մեծ հաջողությունների է հասել,
Ժամանակն է, որ այն դառնա 21-րդ դարի ազգային ինստիտուտ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ևս կարևորել է հիմնադրամի դերը Հայաստանի ու Արցախի զարգացման գործում, սակայն միաժամանակ նշել է, որ ժամանակն է, որ հիմնադրամի հետ կապված հարցերը ուղիղ առանց հետևանքի դնել օրակարգ եւ քննարկել։ Նկատի է առնվում այն, որ ընդհանուր առմամբ մենք ինքներս եւ նաեւ շատերը աշխարում հայկական ներուժ ասելով հասկանում են շատ հզոր, շատ ազդեցիկ մի ուժ, եւ դա այդպես է իրականում։ Եվ հետեւաբար ինչով է ազդել, ինչ բացասական ազդեցություն է ունեցել Հայաստան համահայկական հիմնադրամի գործունեության որոշակի դրվագները հայկական ներուժի իմիջի վրա։ Տեսեք, ամեն տարի մենք ուրախությամբ արձանագրում ենք, եւ դա իսկապես ուրախանալու առիթ է, որ Հայաստան համահայկական հիմնադրամի շրջանակներում հանգանակվեց 15 միլիոն դոլար, 10 միլիոն դոլար, 20 միլիոն դոլար, 25 միլիոն դոլար, եւ դա իհարկե շատ կարեւոր եւ գնահատելի է, բայց եկեք հասկանանք, թե ինչպես է դա երևում կողքից, դրսից, ուրիշների համար։ Ուրիշների համար հարց է ծագում. Սա է հայկական ներուժը։ Հայկական ներուժը այն է, որ ամբողջ աշխարհում հավաքում է 15 միլիոն դոլար եւ դրա համար ուրախանում։ Եվ ուզում եմ ընդգծել, որ հայկական ներուժի դեմ ձեզ եւ մեզ հայտնի ուժերը տարեկան միլիարդավոր դոլարներ են ծախսում, որպեսզի հայկական ազդեցությունը ամբողջ աշխարհում նվազեցնեն։ Եվ գալիս է պահեր, որ մենք ինքներս երբեմն այդ պրոցեսին, հայկական ներուժի իմիջին հարվածելու համար, երբեմն մենք ինքներս ակամա շատ ավելի մեծ աշխատանք ենք անում, քան անում են մեր հակառակորդները։ Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից տեղեկացնում են, որ հունիսի 18-ին ժամը 7:40-ի սահմաններում ճանապարհատրանսպորտային պատահարի է ենթարկվել Պաշտպանության բանակի հյուսիսային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պայմանագրային զինծառայող 1994 թվականին ծնված Արայի Գերիկի Բալասանյանը։ Չնայած բժիշկների գործադրած ջանքերին վնասվածքներ ստացած զինծառայողը ժամը 9-ի սահմաններում մահացել է հիվանդանոցում։ Դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը եւ իր զորակցությունը հայտնում մահացած զինծառայողի ընտանիքի անդամներին, հարազատներին եւ ծառայակիցներին, ասված է հաղորդագրությունում։ Ռոբերտ Քոչարյանի գործով վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Արմեն Դանիելյանն այսօր հայտարարել է, որ ինքնաբացարք չի հայտնում դատավորին ինքնաբացարքի միջնորդություններին ներկայացրել։ Մարտի 1-ի գործով դժողների իրավահաջորդ Սեդա Սաֆարյանը, Ռոբերտ Քոչարյանի փաստաբանները եւ Սեյրան Օհանյանի փաստաբանը բոլոր միջնորդությունները դատավորն ընթերցել է եւ ասել, որ մերժում է դրանք։ Նշենք, որ նաեւ Ռոբերտ Քոչարյանն էր նախորդ նիստում դատավորին հորդորել ինքնաբացարք հայտնել։ Այսօր դատական նիստի ընթացքում վիճաբանությունը տեղի ունեցել դատավորի եւ Հայաստանի երկրորդ նախագահի պաշտպանների միջև։ Երբ Քոչարյանի պաշտպաններից Պողոսյանը ցանկանում էր դիտողություններ անել դատավորի գործողությունների հետ կապված, դատավոր Դանիելյանը նրան թույլ չի տվել խոսել եւ հորդորել, որ զբաղեցնի տեղը։ Զբաղեցնեմ ձեր տեղը։ Բայց ես հասկացա ինչի մասին է խոսքը, զբաղեցնեք ձեր տեղը։ Հասկացեք, որ ես չեմ ավարտել։ Ինչի է կապված։ Եթե ասելիք ունեք, ուրեմն հարգելի պարոն Պողոսյան, մոտ ապագայում ես ձեզ նման հնարավորություն կընձեռնեմ, դուք ձեր նկատառումները այդ առնչությամբ կհայտնեք։ Իսկ հիմա խնդրում եմ նստեք, ապագայում ես ձեզ նման հնարավորություն կընձեռնեմ։ Դուք ինձ հետ արդեն զուգահեռ խոսում եք։ Դուք ինձ հետ առանձին արդեն զուգահեռ խոսում եք։ Դամ Պողոսյան, խնդրում եմ ձայնը բարձրացնեք դատարանի վրա։ Դուք ինձ զուգահեռ դատարանը արձանագրում ա, որ պարոն Պողոսյանին խնդրեց, ասաց հարգելի Պողոսյան, խնդրում եմ զբաղեցնեք ձեր տեղը, ապագայում ձեզ մոտ ապագայում հնարավորություն կընձեռնվի,
խնդրող հարցի առնչության ձեր դիտարկումները կանեք։ Դատական նիստին զուգահեռ դատարանի մոտ բողոքի ակցիային իրականացնում Քոչարյանի կողմնակիցները եւ այն անձինք, ովքեր ցանկանում են երկրորդ նախագահին անհազատության մեջ տեսնել։ Քոչարյանի կողմ եւ դեմ ակցիայի մասնակիցները մի պահ լարված իրավիճակ են ստեղծել։ Ոստիկանները ստիպված կենթանի պատ են կազմել նրանց միջև։ Այնուհետև դատարանը հրապարակել է Քոչարյանի եւ մյուսների գործով բողոքները դատական նիստը կշարունակվի վաղը։ Դատական նիստի ավարտին էլ բողոքի ակցիա իրականացնողների կրքերը չեն հանդարտվել։ Վերաքննիչ քրեական դատարանը Նարինե Հովակիմյանի նախագահությամբ մերժել է ազգային ժողովի նախկին պատգամավոր Մամվել Գրիգորյանի կալանքը գրավով կամ ազատ արձակելով փոխարինելու պաշտպանների միջնորդությունները։ Նշենք, որ պաշտպանական կողմը դատարանում որպես հիմք ներկայացրել էր Գրիգորյանի հիվանդությունների փաստաթղթերը, նշելով, որ նա այս պահին ունի 33 ծանր հիվանդություն և կալանքի տակ մնալը վտանգավոր է կյանքի համար։ Պաշտպանական կողմը դատարանում միջնորդել է նաև, եթե առկա հիվանդությունների հիմքով խափանման միջոցը չփոխվի, ապա դատարանը կիրառի այլընտրանքային խափանման միջոց։ Գրավ մեղադրող կողմն առարկել էր միջնորդության դեմ, ներկայացնելով փաստաթղթեր, ըստ որոնց Գրիգորյանն ինքն է հրաժարվել բժշկական օգնություն ստանալուց։ Հիշեցնենք, որ 2018 թվականի հունիսի 16-ին Մամվել Գրիգորյանը ձերբակալվել է, ապա հունիսի 19-ին ազգային ժողովի պատգամավորների քվեարկությամբ զրկվել պատգամավորական անձեռն մխելիությունից ու դատարանի որոշմամբ կալանավորվել։ Աղետից 31 տարի անց անօթևանության խնդիրը Շիրակի մարզում դեռ լուծված չէ։ Բուսաբանական այգի ֆանտաններ հայտնի անուններով տնակային թաղամասերում ժամանակավոր կացարանների թիվը նվազել է, բայց չի վերացել։ Տնակներում դեռ ճակատագրեր են խեղվում Թավշյա հեղափոխությունից հետո ձևավորված հանձնաժողովն ուսումնասիրություններ կատարեց ու վերջապես հայտնի դարձավ անօթևանների ստույգ թիվն ու տնակների առկայության իրական պատկերը։ Քաղաքաշինության պետական կոմիտեի նախագահ Վահագն Վերմիշյանը ընդամենը 2 օր առաջ վարչապետին ներկայացրեց ուսումնասիրությունների արդյունքները։ Ընդհանուր պետական պարտավորություն բնակիչների առաջ եղել են 5396 ընտանիքների հանդեպ, 4839 ընտանիք լուծված են խնդիրները, 557 ընտանիքի դեռևս բնակարանային պայմանների բարելավման կարիք ունեցող շարունք ճանաչված է դրանց 10%-ը, 18 թվականի բյուջեով 460 միլիոն դրամ էր հատկացված, 44 ընտանիք է ապահովել 19 թվականի բյուջեից 560 միլիոն դրամ 60 ընտանիք, այդ հիմնականում այդ ֆուլերի ծրագրով ընտանիքներ, և 2020 թվականի դրությամբ մեր մոտ պլանավորում է 453 ընտանիքի հարց լուծել, այդ 5 պարտավորությունների մասին է խոսքը։ Խոսքն այն շահառուների մասին է, որոնք երկրաշարժին բնակարան են կորցրել, ճանաչվել որպես անոթևան, սակայն զանազան խնդիրներով պայմանավորված փոխհատուցում չեն ստացել։ Կառավարությունն ու քաղաքաշինության պետական կոմիտեն խնդիր են դրել մինչ 2020 թվականը լուծել հարցը։ Շիրակի մարզում հայտնի է այդ ընտանիքների թիվը 149, նրանց փոխհատուցումն առաջնային կկատարվի։ 450 ընտանիք դեռևս ունենք, ում նկատմամբ պետություն ունի պարտավորություններ ու հատկապես գյուղական բնակավայրում ապրող ընտանիքներն էին, այս տարի
Այդ խնդրի լուսման ուղղությամբ 560 միլիոն դրամ է հատկացվել պետ բյուջեից, անցած տարվի հատկացվել էր 460 միլիոն, այս տարի 560-ով Շիրակի մարզի 15 ընտանիքների խնդիր կլուծվի, շատ ավելի մեծ ծավալ լորում մարզում է լուծվելու, բայց անցած մյուս տարվա համար նաև քննարկում եղավ քաղաքաշինության պետական կոմիտեն առաջարկել է տրամադրել բյուջե, որը պիտի բավարարի բոլոր մնացած պետական այս պարտավորությունը 456 ընտանիքների, որոնցից մոտ 150-ը Շիրակի մարզի հիմնական գյուղական բնակավայրերի ընտանիքներն են։ Աղետի գոտու տարածքում հաշվարվել է 6536 տնակ, որոնք օգտագործվում են որպես բնակարան։ Նրանցից 3500-ը գտնվում է Շիրակի մարզում, 2845-ը Լոռիում, 51 Արագածոտնում։ Հասցեական ճշտումներ են իրականացվելու հասկանալու, թե պետությունն այդ տնակներում բնակվող ընտանիքներից որոնց նկատմամբ ունի պարտավորություն։ Բնական մտահոգություն է կադաստրի կողմից յուրաքանչյուր անձի հետ կապված նաև այս պայտրությամբ տեղեկատվության ներկայացման մեջ էր և կադաստրի տնօրենը վստահեցրեց, որ մոտ մեկ շաբաթվա ընթացքում իրենց կողմից ամբողջական հատետը կներկայացվի, նաև ոստիկանության անձնագրային բաժնի տվյալները կհավաքագրեն։ Տնակներից բացի գրեթե անօթևանի կարգավիճակ ունեն վթարային շենքերի բնակիչները, ուսումնասիրվել են նաև այդ շենքերի պատմությունները, այժմ քայլեր են մշակվելու պարզելու, որոնք են Գյումրու 88 վթարային շենքերի խնդրի լուծման ուղիները։ Մարդիկան, ովքեր վտարային շենքերում այսօր սեփականություն ունենալով հանդերձ, ստիպված են բնակնել տնակներում։ Այստեղից բացվեց այդ խոսակցությունը, որ այդ մարդկանով փաստացի կա բնակարան, բայց քանի որ շենքը վտարային է, ինքը ապրում է տնակում, և այս կոնտեքստում էր քննարկում։ Հիմնական թվերը պարզ են, բայց դեռ անելիքներ կան, գերխնդիր է այն ընտանիքների կարգավիճակը, որոնք տարիների ընթացքում մեծացել, բնակարան ստացել են, բայց նոր բնակարաններ տեղափոխվել են ընտանիքների միայն մի մասը։ Թե ինչ լուծում կտրվի այդ խնդրին, հայտնի չէ, սակայն քայլեր են մշակվում աղետի գոտին տնակներից ի սպառ ազատելու համար։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանեսյան, այսօր 25,000 նմուշ պեղված մարզի տարբեր բնակավայրերից, որոնք պատկանում են տարբեր ժամանակաշրջանների, հազարամյակների մի ամբողջ պատմություն է զետեղված Շիրակի երկրագիտական թանգարանում։ Կճուճներ, թոնիրներ, գորգեր, կահ, կարասի, սալարքեր, սափորներ, եզակի նմուշներ, որոնք պահպանելու հարցը մնում է առկախ։ Շիրակի մարզպետ Տիգրան Պետրոսյանին երկրագիտականի հնագետները ներկայացնում են թանգարանի արժեքները մանրամասնում գտածոների նշանակությունը։ Թանգարանի շենքի խնդիրն առկա է, լուծման ընթացքը դանդաղում է։ Այստեղ Շիրակի մարզի համար եզակի նշանակություն ունեցող թանգարան ունենք, որը չունի ցուցասրահ, այսինքն թանգարան ինքնաստեղության պահպանության ավելի շատ վայր է և պահպանության պայմաններն էլ ըստեղության, ես մեզ թվով շատ մեծ նաև հնագիտական պատմամշակութային ռելի և կարոնական նշանակություն ունեցող էքսպոնանտներ, որոնք պարզապես տեխնիկական պայմաններով իրար գլուխ հավաքված են մի քերք։ Շիրակի երկրագիտական թանգարանը գործելու է նախկին Գյուլբենգյանի անվան հիվանդանոցի շենքում։ Այդ շենքն է հատկացվել, որ թանգարանը գործնեություն ծավալի։ Սրանից զատ հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը նախորդ տարի Գյումրի այցի ժամանակ հայտարարել էր, որ Երևան Իմ Սեր հիմնադրամը կֆինանսավորի, որպեսզի թանգարանի նախագծա նախահաշվային աշխատանքները մեկնարկեն, սակայն առայժմ ոչ մի տեղաշարժ չկա։ Հիմա այլ խոսակցություններ են շրջանառվում, որ նույն շենքում հնարավոր է ևս մեկ կառույց գործնեություն ծավալի։ Խոսք ազգային պոլիտեխնիկական համալսարանի մասին է, երկրագիտական թանգարանի աշխատակազմը այս հարցում ընդդիմացել է։ Մեր անհամաձայնությունն ենք հայտնել թանգարանի տնօրենությունը, իր անհամաձայնությունն է հայտնել, որ այդտեղ որևէ այլ կազմակերպություն հաստատվի։ Քննարկումները այս փուլում, այն քննարկումները, որոնք ունենք, իրենք փակված են, այսինքն որևէ այլ առաջարկ չկա, այնտեղ հիմնական դիտարկումը, որ շենքի ծավալները չափից ավելի մեծ են հետագա նաև պահպանության և գործնեության առումով, ես նաև խնդիրը, բայց այս փուլում ենք այլ առաջարկ չունենք։ Հապաղում է նաև այս տարվա պեղումնային աշխատանքների մեկնարկը, առայժմ թույլտվություն չկա, որպեսզի աշխատանքներ սկսվեն Շիրակի մարզում, զուգահեռ նաև ֆինանսական միջոցներ չկան։ Նախատեսված է մարզի Ազատան, Ջրաձոր, Մեծ Սեպասար, Ջրափի համայնքներում պեղումներ իրականացնել։ Նախարարությունների վերակազմավորման կառավարության կառուցվածքում փոփոխություններով պայմանավորված հետաձգվել է, երևի մոտ օրերս այդ թույլտվությունը լինի էլի, հնագիտական պեղումների։
Թանգարանի նախագծանախահաշվային աշխատանքների կատարման վերաբերյալ էլ հստակ ժամկետներ չկան, իսկ ինչ կլինի ոչ համապատասխան պայմաններում պահվող 25,000 եզակի նմուշների ճակատագիրը առայժմ պարզ չէ։ Կիմայաշացյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Խաղաղ ու ամուր ընտանիք, պաշտպանված երեխաներ։ Երեխաների հանդեպ բռնության, հատկապես սեռական չարաշահման դեմ սեմինարի ընթացքում հատուկ ուշադրություն է դարձվել բռնության տեսակներին, մասնավորապես ընտանեկան բռնությանը։ Սեմինարի ընթացքում խոսվել է նաև բռնության պատճառների ու նախադրյալների մասին։ Ընտանիքին առնչվող բազմաֆունկցիոնալ կառույցների ներկայացուցիչների մասնակցությամբ քննարկվել է ընտանեկան բռնությունները նվազեցնելու, ինչպես նաև բռնության ենթարկվածներին անհրաժեշտ հոգեբանական և ֆիզիկական աջակցություն ցույց տալու ձևերը։ Ծրագիրը մեկնարկել է 2019 հունվարին, այն երկարաժամկետ է, ողջ ընթացքը կտևի 3 տարի։ Ծրագրի հիմնական նպատակն է Գյումրիում կանխարգելել սեռական բռնությունը, նպաստելով սեռական բռնության դեպքերի բացահայտմանը և տրամադրելով մասնագիտական աջակցություն սեռական բռնության զոհերին և նրանց ընտանիքներին։ Ծրագրի շահառուները հիմնականում բռնության զոհերն են և բոլոր 3-ից 18 տարեկան երկու սեռի երեխաները։ Թրեյնինգը նվիրված է Inspire-ի 7 ռազմավարություններին, որոնք միասին մշակվել են միջազգային կազմակերպությունների կողմից։ Թե Inspire-ի կաղապարի հիմքում ընկած է մի այնպիսի աշխարհի ստեղծումը, որտեղ բոլոր կառավարությունները քաղաքացիական հասարակական ակտիվ մասնակցությամբ պարբերաբար կզբաղվեն երեխաների հանդեպ բռնության կանխարգելիչ միջոցառումների իրականացմամբ, վերահսկողությամբ և արձագանքմամբ։ Աշխատանքի բերումով հաճախակի հանդիպում ենք այդ փաստին, որ բռնութ խնդիրները, երեխաների հոգեբանական, հոգեմարմնական խնդիրները, ոչ միայն երեխաների, առաջանում են բռնության արդյունքում։ Կարծրատիպերը թույլ չեն տալիս գալ դիալոգի ծնողի երեխա հարաբերություններում և օգտագործում են ամենակարճ մեթոդը ծեծն է, բռնությունն է, որի արդյունքում շատ կարճաժամկետ հասնում են նպատակի։ Դրանից հետո սկսվում է նորից ցիկլ, քանի որ բռնությունը ինքը ցիկլ ունեցող process է։ Միացյալ Նահանգների սենատորներին մտահոգում է Սաուդյան Արաբիայում մարդու իրավունքները մեծապես ոտնահարվելու հանգամանքը։ Ինչպես կարող է քո դաշնակիցը առևանգել քո երկրի բնակչին, հրապարակային հարց է ուղում սենատորներից Քրիս Մուրֆին, ակնարկելով լրագրող հաշուգիի առևանգման փաստը և սպանությունը։ Սենատը մի քանի ամիս առաջ ձայների չնչին տարբերությամբ կարողացավ ընդունել Եմենում Սաուդյան Արաբիայի կողմից իրականացվող օդային գրոհների նկատմամբ աջակցությունը դադարեցնելու մասին որոշում։ Կոնգրեսի վերին պալատը այժմ էլ փորձելու է արգելել ամերիկյան ռումբերի հեռվից կառավարվող զինատեսակների վաճառքը այս երկրին և Արաբական Միացյալ Էմիրություններին։ Այս ընթացքում Թրամփի վարչակազմը ջանում է արագ իրականացնել վաճառքը, ինչը ավելի է զայրացնում կոնգրեսականներին։ Ինչպես դեմոկրատ սենատոր Ռոբերտ Մենենդեսն է ասում, իրենք պարտավոր են ջանք չխնայել, թույլ չտալու համար, որ նախագահը կարողանա շրջանցել կոնգրեսը և պետք է միասնաբար կասեցնեն զենքերի վաճառքը արգելելու մասին որոշում։ Կոնգրեսում այս պահին մեծամասնությունը կողմ է, որ զենքերի վաճառքը դադարեցվի, սակայն շատ կասկածելի է, որ նախագահի հավանական վետոին արժանանալուց հետո բանաձևը որոշման վերածվելու համար կհավաքի ձայների անհրաժեշտ 2/3-ը։ Ասենք, որ Սենատին անցյալ շաբաթ արդեն իսկ չէր հաջողվել կասեցնել Բահրեինին և Քաթարին զենքերի վաճառքը։ Հանրապետական կոնգրեսականների մի մեծ խումբ մեծապես է կարևորում այս երկրներին զենքի վաճառքը։ Ինչպես նրանցից սենատոր Թոմ Քոթոնն է ասում, ամերիկյան պատժամիջոցների տակ տառապող մեջբերում են Իրանի այաթոլլաները իրենց կատաղությունն ուղղում են ընդդեմ աշխարհի, և կարևոր է, որ ԱՄՆ-ն աջակցի Պարսից ծոցի իր գործընկերներին, որպեսզի նրանք կարողանան իրենց պաշտպանել Իրանի ագրեսիայից, մեջբերման ավարտ։ Հանրապետականների մի մասն էլ կարծում է, որ եթե այդ երկրները զրկվեն ամերիկյան զենքեր գնելու հնարավորությունից, կփորձեն իրենց անդրաժեշտ զինատեսակները ձեռք բերել Ամերիկայի հակառակորդներից։ Հունիսի 21-ից 30-ը Բելարուսի մայրաքաղաք Մինսկում կկայանան Եվրոպական երկրորդ խաղերը։ Հայաստանը խաղերում կներկայացնեն 37 մարզիկ։ Պատվիրակության կազմում են նաև Շիրակի մարզի ներկայացուցիչները, խոսքը վերաբերում է ինչպես մարզիկներին, այնպես էլ մարզչական կազմին։ Կարևոր ստուգատեսը Օլիմպիական խաղ 20 թվական Օլիմպիական խաղերից առաջ ու շատ ուրախալի է, որ մեր խաղակը ներկայացնում են 8 մարզիկներ
երկու հունարումյական ըմբիշներ, 4 պրսկան մարդիկ և 2 սամբիստ։ 3 մարզաձևերի մարշական շտաբներում եվս ունենք մեր ներգայացուցիշները, պրսկամարդում Կարեն Ղազարյանն է, սամբոյում Հայկ Ավետիսյանը, իսկ հունարումյական ըմբշամարդում Գևոր Կալեքսանյանը։ Պրնսկամարտիկներից մրցավարկը մեկնեն Արթուր Հովանիսյանը, Հովանես Պաչկովը, Հենրիկ Սարգսյանն ու Կուրգեն Հովանիսյանը, Զամբիսներից Մաքսիմ Մանուկյանն ու Գրիգոր Սահակյանը, իսկ հունարոմական ոչի ըմբիշներից Կարապետ Չալյանն ու Արթուր Ալեքսանյանը։ Լավ մարզավիճակում են գտնվում և ուստի սպասելիքները բոլորից են։ Անհատական առանձին չեմ ուզում շեշտել, քանի որ բոլորն են պատրաստ են լավագույն մեդալներ նվիրելու մեր քաղաքին, մեր երկրին։ Հուսանք որ մեր մարզիկները Մինսկից հայրենիքը վերադառնան բարձր արդյունքներով, մեդալով, քանի որ առաջին եվրոպական խաղերում, գիտեք, որ անցկացվեց Բաքվում, ունեցանք մասնակիցներ, չունեցանք մեդալներ։ Հուսում ենք, որ մեր մարզիկները իրենց հաշվերգում կգրանցեն նաև բարձր հարգի մեդալներ եվրոպական խաղերից։ Ի տարբերություն մնացած մարզաձևերի բռնցքամարտիկների համար կրկնակի պարտ է լինելու։ Խաղարկվելու է մեդալների 2 հավաքածու, մարզիկները պայքարելու են ոչ միայն խաղերում լավագույնի կոչման արժանանալու, այլ նաև Եվրոպայի չեմպիոնի տիտղոսը նվաճելու համար։ Այստեղ իր խոսքը պետք է ասի Եվրոպայի գործող չեմպիոն Հովանես Պաչկովը։ Պաչկովը բավականին լուրջ է պատրաստվել այս մրցաշարին։ Եվ վերջին մրցաշարի ցույց տվին որ նրա պատրաստականությունը համարյատե ասում է համապատասխան պայի է հասել, որ կարողանա լավագույն արդյունքը գրանցել, ուստի ակնկալիքները բավականին մեծ է, բայց սպորտը գիտեք, պրոգնոզներ չի սիրել։ Հանդիպել ենք եւ մեր բռնցքամարտիկների հետ, եւ մեր սամբիստների հետ, հունարոմյական ըմբիշները ընդամենը 3 չառաջորդն են մեկնել ուսումնամարզական հավաքի։ Նրանց տրամադրությունը շատ բարձր էր, նրանք պատրաստ են իրոք պայքար մղելու բարձր տեղերի համար։ Իհարկե բոլորը սպասում են օլիմպիական չեմպիոն Արթուր Ալեքսանյանի հերթական տրիումֆին։ Անցած խաղերը գյումրեցի մարզիկը բաց է թողել, ցանկությունը մեծ է առաջին ոսկին բերելու եվրոպական խաղերից։ Ծանր վնասվածքից հետո նա հասցրել է ոսկի նվաճել Ղազախստանում կայացած մրցաշարում։ Ճիշտ է, ամբողջովին չաբակենվես, բայց հուսով ենք, որ ինչպես միշտ նա կարողացել արտահայտել սպորտասեր հասարակության սպասելիքները, ուստի ակնկալում ենք նաև նրանից լուրջ մեդալներ։ Նաև Կարապետ Չայլյանն է համալրել, քանի որ նա էլ գիտեք դրամաներ ուներ, բուժումներ է ստացել և նորից պատրաստ է գրոհելու օլիմպիական պարծուկները, ուստի թող Աստված զորակցի մեր տղաներին։ Մեր բոլոր մարզիկներն էլ, ինչպես մյուս երկրների մարզիկները, մրցավեճը սկսելու են 1/3-ից, յուրաքանչյուր քաշային կարգում դնելու է 16 մարզիկ, և կարծում եմ, որ մեդալներ անպայման կունենանք։ Այսինքն մենք Մինսկ ենք գնում այնպիսի մարդիկ, որոնք իզորու են մեդալ նվաճելու։ Ափսոսում եմ, որ ինչպես առաջին, այնպես էլ եվրոպական երկրորդ խաղերի ծրագրում ընդգրկված չէ ծանրամարտը։ Հակառակ պարագայում հայ մարզիկներն ավելի շատ մեդալ նվաճելու հնարավորություն կունենային։ Հապետ Հարությունյան, Խան Հովանիսյան, այսօր։